Բաբշը չեմ ժողովրդի են Սաղիրանից զզվում։ Դուրը գալիս է, հավա ոնց կարա դուրս չգա։ Հրատապլուր էր հայ գիտնականները բարձել են, որ Միր Անձարյանի երգերը կարող են դուր գալ միայն գիերին։ Սասարսափելի է, հեշտեգ վատ վերբերմում կենդանիների նկատմամբ, նկարեք ինձ ֆոնի վրա։ Ուղղակի ֆիլչը իր ապոլի շորը փռլա չորանալու, դա իմ կատուն էր, արդեն երրորդ այս շաբաթվա ընթացքում։ Ես իհարկե էքսպերտ չեմ, բայց մի գուցե պետք չի նրանցով բոլերը մաքրել, հա՞։ Ես այստեղ 20 տարի եմ աշխատում։ Նու նախյալ։ Արի, արի գնանք զուգահեռ, սա տակը սկանեմ։ Վարսիկ շմարսիկ։ Ամ Սնեյփ, իսկ դու կարո՞ղ ես ինձ քո շամպուներից տրամադրել։ Մի տեսակ։ Այ, շատ լավ ֆոտո գալի գլխից։ Հանդու էլ զուգահեռ ուզում։ Դե համբերենք։ Ուր են շամպունները, սայդ գող։ Ես հաստատ գիտեմ, որ դու ես դա գողացել, ուր էին, արա, լասա։ Ես ոչ մի բան չեմ գողացել, ես շամպուն չեմ օգտագործում, գլուխը չեմ լանում, Սնեյփ։ Հիշիր, ես քեզ հետևում եմ, մի անգամ էլ բռնել եմ շամպունս գողանալուց, գլուխդ կկտրեմ։ Ասում եմ Իրան Ծառուկյանի երգերը նա գեյին են դուր գալի, արա ես կմեռնեմ։ Լավ, հաջող։